Տեխնիկական միջոցների տիրապետում, ղեկի հմուտ կառավարում, էքստրեմալ իրավիճակներից դուրս գալու ունակություն։ Ներքին գործերի նախարարության պարեկային ծառայողները կատարելագործում են մեքենա վարելու հմտությունները։ Այդ համատեքստում պարեկային ծառայողների համար անցկացվել են վարժանքներ։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ստացած գիտելիքները ժամանակ առ ժամանակ կատարելագործելու կարիք է լինում։ Համագործակցում եմ 2021 թվականից նախարարության հետ, ոստիկանության պարեկային ծառայության բացման իսկ օրվանից, կրթահամալիրից ենք սկսել աշխատել համատեղության կարգով։ Մենք սովորացնում ենք պարեկներին, պարեկային ծառայողներին հմուտ ավտովարում եւ սովորացնում ենք հիմնականում էքստրեմալ պայմաններում եւ հակավթարային իրավիճակներից ոնց են դուրս գալի։ Գործնական վարժանքների ընթացքում հաշվի են առնվում տարբեր եղանակային պայմանները եւ ռելիեֆային առանձնահատկությունները։ Վարժանքների ավարտից հետո պարեկները ըստ ցուցաբերած տվյալների կգնահատվեն 1-ից 10 բալային համակարգով։ Վարժանքները շարունակական են լինելու։